Իրականում բոլորդ են կարծիքին եք, որ այսօր կարելի է այլ թեմայից խոսել։ Վերջի թեման դա է։ Այսօր մենք շատ կարևոր խորհուրդ ենք։ Վերջին տեղեկությունը այն է, որ մեր համագործակցության արդյունքում Ռուսաստանի դատախազության միջնորդությունը դատարանը բավարարել է և 40 օրով կալանավորվել է էքստրադիցիայի հարցը քննարկելու նպատակով։ Ֆրանսիան Պանդավցյան, Դավիթ Սանասարյանի պաշտպանները միջնորդությամբ են դիմել ձեզ գործածից այլ վարույթ տեղափոխելու, նաև որպես մեղադրյալ ներգրավելու որոշումները դադարեցնելու մասով։ Ինչ փուլում են այդ։ Պայմանավորվենք այսպես, քանի որ դա էլ վերջին թեմաներից է։ Ես պարզաբանում կտամ ամբողջությամբ դրա մասին և ավարտենք, հա, այսօր կարծում եմ ճիշտ չի դրա մասին խոսել։ Ուրեմն ուզում եմ վստահ լինեք բոլորդ, քրեական գործով մի վարկյան ոչ ոք չկասկածի։ Ընդհանրում է լրիվ, օբյեկտիվ բազմակողմանի նախաքննություն։ Ինչ ունեցանք մենք։ Հստայության գործով հավաքված փաստական տվյալները քրեադատավարական օրենքի պահանջին համապատասխան բավարար էին Դավիթ Սանասարյանին մեղադրանք առաջադրելու համար։ Բնականաբար դա իր հետ բերեց նաև Դավիթ Սանասարյանի համար դատավարական կարգավիճակ, դրանից բխող բավականին լայն իրավունքների շրջանակ։ Ամենակարևորը նա պաշտպանության իրավունք ստացավ։ Եվ այդ իրավունքի իրացմամբ ներկայացրել է արդեն և բնականաբար նաև անկաշկանդ ներկայացնելու է իր փաստարկները, իրեն հայտնի այլ տեղեկությունները, որոնք կրկին եմ հաստատում դա։ Ոչ ոքի մոտ թող կասկած չլինի, որ լրիվ, օբյեկտիվ բազմակողմանի քննությամբ ստուգվելու է։ Այս պահի դրությամբ միջնորդությունը մենք նոր ենք ստացել պաշտպանների, դրանում տեղեկություններ կան, որոնք քննությամբ պետք է ստուգվեն։ Քննության դրանք անպայման կստուգվեն։ Տեղեկություններ, որ ուղղորդված է կամ գործը կարում են, համենայն դեպս պաշտպաններն են այդպես։ Ուրեմն որ պահին ես չէ, հսկող դատախազը նման տեղեկություն կամ նման ռիսկ տեսնի, ոչ մի պարագայում այդ նախաքննության մարմինը չի շարունակի այդ գործով վարույթ։ Օրվա խորհուրդը կարծում եմ, որ դա աներկվա է բոլորիս համար, այլևս ապրիլի 24-ը մեր ժողովրդի, մեր հանրության համար միայն մեր անմեղ զոհերի հիշատակման կամ հիշողության օր չէ, սա նաև մեր պայքարի, մեր ոգու, մեր մշտապես զգոն լինելու և մշտապես պատրաստ լինելու մեր պետական, մեր ազգային շահերը լիարժեք պաշտպանելու և դրանց տերը լինելու։